4 խորուրդ, որոնք կօգնեն կոշիկը պահպանել ցանկացած բաթ եղանակի դեպքում։ Ներկայացնում ենք 4 խորուրդ, որոնք կօգնեն կոշիկը պահպանել ցանկացած բաթ եղանակի դեպքում։ Նոր կոշիկ։ Նոր կոշիկ գնելու դեպքում ցանկալի է այն անմիջապես մշակել նախքան առաջին անգամ բաթ եղանակին փողոց դուրս գալը։ Զամբշի համար կան հատուկ քսուկ սպրեյներ, որոնք պաշտպանիչ թաղանթ են ստեղծում։ Նույն գործողությունը պետք է կրկնել անձրևային սեզոնի սկսվելուց առաջ։ Սինթետիկ նյութերով եւ հարթ կաշվով կոշիկների համար նույնպես նման միջոցներ կան։ Կան նաեւ ժողովրդական միջոցներ՝ կերչակի յուղ, արևածաղկի յուղ, մեղրամոմ, սկիպիդար, խոզի առանց աղի ճարպ։ Պետք է քսել մաքուր կաշվե մակերևույթին, ներքսել եւ որոշ ժամանակ թողնել ներծծվեն։ Ավելի լավ է գիշերվանից առաջ անել այդ գործողությունը։ Փողոց դուրս գալուց առաջ ձմռանը գետնին ցանված աղից եւ ռեագենտներից կոշիկը պաշտպանելու համար լավ է պարբերաբար ջրի եւ ցեխի դեմ հատուկ միջոց քսելը։ Պրոցեդուրան ավելի լավ է երեկոյան անել, որպեսզի միջոցը գիշերը ներծծվի։ Առավոտյան լավ կլինի կոշիկը հատուկ կտորով փայլեցնել։ Տուն վերադառնալուց հետո անմիջապես կոշիկը 4 կտորով կամ թղթե սրբիչով սրբեք ջրի, ցեխի եւ ձյան մնացորդները վերացնելու համար։ Եթե կոշիկը շատ թաց է, այն չորացրեք սենյակային ջերմաստիճանի պայմաններում, միայն թե տաքացուցիչի մոտ մի դրեք, կարող է դեֆորմանալ։ Եթե բնական կաշվի վրա հետքեր կան, կարելի է սրբել քացախով կամ բենզինով, երբ չորանա, մի քանի կաթիլ գերչակի յուղ քսել եւ սրբել։ Նրբություններ։ Կոշիկի վրայի մաշվածությունը կարելի է վերականգնել հատուկ վերականգնող միջոցով կամ սովորական կերակրի սոդայով, որը քսում են թաց կտորի վրա եւ սրբում են վնասված մասը։ Գունավոր կոշիկը թարմացնելու համար ցանկալի է հարմար երանգի քսուկներ կտրել։ ՏՀՉ-ներից խուսափելու համար կոշիկի ներսի մասը մշակեք հատուկ ականեխիչ միջոցներով, դեզոդորանտներով։ Նյութի տեքստը կարող ես կարդալ հոլովակի բնութագրի մեջ հղմանը սխմելով։ Հաճելի օր քեզ։